սկսվի փողոցային պայքարը, կմիանաք։ Պայքարին։ Չէ, երևի։ Ինչու՞։ Չգիտեմ։ Չեք հավատում։ Եթե փողոցային պայքար սկսվի, կմիանաք։ Դեմ կառավարությանը։ Հա։ Գյումրիում, թե առհասարակ։ Հա, իհարկե։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք։ Դե հույս ունենք, որ ինչ որ օգուտ կտա, էլի։ Հույս ունենք, բայց չեմ կարծում, որ ինչ որ օգուտ կտա։ Երևի համախմբվելը, ամբողջ հայազգի համախմբումը։ Իսկ ընտրությունների միջոցով հնարավոր համարում եք։ Եթե արդար լինի, հաստատ կլինի, արդարություն կլինի, բայց եթե արդար չլինի, էլի նույն ձև, մի խոսքով։ Ինչի համար է։ Իշխանափոխության համար փողոցային պայքար սկսվի։ Հա, կողմ եմ, բայց չեմ միանա։ Ինչու՞։ Թե ժամանակի առումով։ Թե հավատ չունեք այլևս։ Հավատ է չունեմ, այո, հավատ չունեմ։ Հեչ մի բանի հավատ չունեմ, կորել է ամեն ինչ։ Բայց կուզենայի իշխանափոխություն, լավ մարդ։ Թեկուզ թող ինքը նստի, թող ինքը լավ եղնի։ Ով էլ նստի, թող լավ եղնի։ Եթե փողոցային պայքար սկսվի, կմիանաք։ Նայած ինչ պայքար։ Ինչի դեմ, ում դեմ, ինչ։ Իշխանափոխության համար պայքար։ Անպայման։ Ես դժվար։ Ինչու՞։ Ես էլ չգիտեմ։ Հավատ չունեք, որ ինչ որ բան կարող է փոխվել։ Չէ։ Եթե փողոցային պայքար սկսվի, կմիանաք այդ պայքարին։ Այս պահին չէ, այս պահին ես խնդիրներ ունեմ, չեմ կարող։ Չէ, նույնն է միշտ։ Սա նույն բանն, իմաստը ո՞րն է։ Կմիանաք փողոցային շարժմանը, եթե նորից վերսկսվի։ Չէ։ Ինչու՞։ Հեչ մեկին էլ չեմ միանա, ոչ հիմիկվանին, ոչ էլ հներին։ Ինչու՞։ Քուրիկ, մեկ շղթան սաղ, նույն շղթան է կուքա հերթով։ Ինչ որ մեկը պետք է նոր այդ շղթան քանդե, երկիրը կարգավորի, այսպես չի եղնի։ Ես ուրիշ բան չունեմ ասելու։ Սաղ չորսն էլ նույնն են, նույն մարդն են, տարբեր շորերով։ Գիտեմ, ժողովրդին խելքը գլուխը հավաքեն, այսպես չի եղնի։ Ազգի կործանում կտան չորսն են։ Չորսն են։ Բարև ձեզ, մի հարց կարելի է ձեզ։ Կմիանաք փողոցային պայքարին, եթե նորից վերսկսվի։ Չէ, չեմ։ Ինչու՞։ Որտեղ ի վիճակի չեմ, հիվանդ եմ։ Իհարկե չեմ միանա։ Ինչու՞։ Չեմ միանա, այդ իմ կամքն է։ Գոհ եք այս իշխանություններից։ Շատ։ Կոնկրետ իմ քաղաքի հետ կապված հարցերով, այո, գոհ եմ։ Կմիանաք, եթե փողոցային պայքարը նորից վերսկսվի։ Իհարկե, եթե ճիշտ պայքարն է, միանամ, իհարկե։